Կիրճ պաշտոնականի մասին։ Նախագահ Սարգսյանը Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևի հրավերով հունվարի 23-ին աշխատանքային այցով կմեկնի Սոչի։ Այցի շրջանակում նախատեսված է Հայաստանի եւ Ռուսաստանի նախագահների երկկողմ հանդիպում։ Նույն օրը տեղի կունենա նաեւ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների եռակողմ հանդիպում նվիրված Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը։ Մոսկվայում տեղի է ունեցել Հայաստանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների աշխատանքային հանդիպումը։ Զրուցակիցները մտկեր են փոխանակել Սոչիում նախատեսող Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների եռակողմ հանդիպման նախապատրաստական աշխատանքների վերաբերյալ։ Լավրովն այսօր նաեւ իրանական խնդրին է անդրադարձել։ Ռուսաստանն անում է հնարավորը Իրանի դեմ ռազմական գործողությունը կանխելու համար, քանի որ դա կարող է ունենալ ծանր հետևանքներ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը։ Կիրառվող պատժամիջոցները Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը համարել է Իրանի տնտեսությունը խեղդելու փորձ, այլ ոչ թե միջուկային զենքի չտարածման ցանկություն։ Եվրոպայի եւ Ամերիկայի զայրույթ հարուցած միջուկային ծրագրի վերաբերյալ միջազգային բանակցությունը կարող է վերսկսվել մոտակա օրերին Ստամբուլում, տեղեկացրել է Լավրովը։ Թեհրանը համաձայնել է Թուրքիայի տարածքն ընտրել պաշտոնական Անկարայի առաջարկից հետո։ Միաժամանակ ՌԻԱ Նովոստին տեղեկացրել է, որ հնարավոր է Եվրամիության երկրները մինչև այս տարվա հուլիսի 1-ն ամբողջությամբ հրաժարվեն Իրանից գնվող նավթից։ Հունվարի 23-ին հին աշխարհամասի ղեկավարները հավաքվելու եւ որոշելու են իրանական նավթի ներմուծման ճակատագիրը։ Վաղը լրանում է Հրանտ-Դինքի սպանության 5-րդ տարելիցը։ Ստամբուլում սպասվում է բողոքի ցույց ընդդեմ թուրքական դատարանի։ Լրագրողների պաշտպանության կոմիտեն հայտարարություն է տարածել, որտեղ ասվում է, որ սպանության մի քանի մասնակիցների դատապարտումը չի պատասխանում այն հարցին, թե ով է պատվիրել սպանությունը, հետևաբար շարունակվում է անպատժելությունը այս գործում։ Թուրքիայում առաջադեմ մտավորականները Հրանտ-Դինքի հարազատներն ու գրչընկերներ եւ պարզապես հազարավոր քաղաքացիներ երեկ երեկոյան ժամը 20-ից չեն հեռանում Ստամբուլի Թաքսիմ հրապարակից, հենց այն վայրից, որտեղ 5 տարի առաջ սպանվեց Ակոսի խմբագրապետը։ Ցուցարարները զայրացած են քրեական դատարանի վճռից, որը Դինքի սպանությունը չհամարեց արմատական խմբավորման ծրագրած դավադիր հանցագործություն։ Հրանտ-Դինքի դատավարությունը ոչ թե վերջանում, այլ սկսվում է։ Դինքի ընտանիքի փաստաբան Ֆեթի Էչեթինը համոզված է, որ իրական մարդասպանները թաքնված են պետական համակարգում։ Բողոքի ակցիայի մասնակիցները դատարանի որոշումը Թուրքիայի համար աղետ են որակում։ Նրանք համոզված են, որ ոճրագործները թաքնված են ոստիկանության բաժանմունքներում, խորհրդարանի միջանցքներում եւ ինչու՞ չէ զինված ուժերի հրամանատարական կետերում։ Դատարանն անտեսեց լսումների ընթացքում ի հայտ եկած բազմաթիվ նոր մանրամասներ։ 5 տարի շարունակ նրանք մեզ պարզապես ծաղրում էին։ Ով իմանար, որ գլխավոր ծաղրը նրանք թողել էին ամենավերջում։ Ցուցարարները համոզված են, որ իշխանություններն այդպես էլ չկարողացան հստակորեն ապացուցել, որ կապ չունեն սպանության հետ։ Բոլորս հրանտ ենք, բոլորս հայ ենք վանկարկումներին զուգահեռ հնչում են նաև արմատական կարգախոսներ։ Պետությունը մարդասպան է, պատասխան ենք պահանջում, ֆաշիստները սպանում են, Էրդողանի կուսակցությունը պարտակում։ Կայացնելով հապճեպ մեղադրական դատավճիռներ եւ ՑՄՀ բանտարկության դատապարտելով առանցքային մեղադրյալին, դատարանը կարծես փորձում էր անել հնարավորը, որպեսզի չբացահայտվեն այս հանցագործության իրական կազմակերպիչները։ Դատավճիռը քննադատել է նաեւ Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը, հայտարարելով, որ Թուրքիայի իշխանությունը մինչև վերջ չի հետաքննել սպանությունը։ Իսկ վաղը հունվարի 19-ին Դինքի սպանության 5-րդ տարելիցի օրը դարձյալ նույն վայրում Թաքսիմ հրապարակում հազարավոր համախոհներ կանցկացնեն բողոքի հերթական ակցիան։ Աբրահամ Գասպարյան, Առաջին լրատվական։ Հիշեցնեմ, որ թեման մեր ուշադրության կենտրոնում կլինի հարցազրույցի թողարկման ժամանակ։ Հայկական Սփյուռքում հիշատակի միջոցառումներ են մեկնարկել Դինքի սպանության 5-րդ տարելիցի առիթով, որոնք ըստ միջազգային լրատվամիջոցների կվերաչեն բողոքի ցույցերի։ Իր դժգոհությունն է արտահայտել նաև Լոս Անջելեսի հայ համայնքը, որը հիշատակի երեկո էր կազմակերպել Պոլսահայերի միության նախաձեռնությամբ։ Ցուցադրվել է Դինքի գործունեությունը ներկայացնող ֆիլմ, նրա լուսանկարների եւ արխիվային տեսագրությունների հիման վրա։ Հիմնական բանախոսը եղել է Թաներ Ակչամը։ Պատմում է Լիլիթ Սետրակյան։ Հրանտ-Դինքի սպանության իրական մեղավորներն այսօր Թուրքիայի կառավարության, ոստիկանության, զինված ուժերի պաշտոնյաներ են, ովքեր չեն պատժվի, քանի դեռ երկրի իշխող քաղաքական ուժը կասեցնում է Թուրքիայի ժողովրդավարացումը։ Իսկ դեմոկրատիան այդ երկրում չի զարգանում, քանի որ իշխող ուժը վախենում է պատմությունից, որքան ժողովրդավարական է երկիրը, այնքան ավելի բաց է նայում իր պատմությանն ու սեփական սխալներին։
Այս մասին մանրամասն ելույթով ամերիկահայերի հյուր թուրք մտավորական Թաներ Ակչամը Հրանտ Դինքի սպանության 5-րդ տարելիցի առիթով։ Նրա համոզմամբ Թուրքիայի ցեղասպանության ճանաչում պահանջող Սփյուռքը եւ կառավարությունից ժողովրդավարություն պահանջող թուրքական ընդդիմությունը պետք է միավորեն ուժերը երկու նպատակին էլ հասնելու համար։ Այնքան ժամանակ, քանի դեռ Թուրքիայի քաղաքացիական հասարակությունը հրաժարվում է ցեղասպանության ճանաչումը դնել իր օրակարգում, իսկ հայկական Սփյուռքը շարունակում է Թուրքիան դիտել թուրքերից կազմված միատարր ամբողջություն եւ հրաժարվում է հարաբերվել ժողովրդավարություն պահանջող ընդդիմության հետ, Թուրքիան չի ճանաչի ցեղասպանությունը, ժողովրդավարական էլ չի դառնա, ոչ էլ Դինքի իրական սպանողները կպատժվեն։ Ակչամի խոսքով Թուրքիայի իշխող կուսակցության շղթման դեմ ամենալավ միջոցն այն կլինի, եթե թուրք հասարակությունը ամիսներ, տարիներ շարունակ խոսի հայերի ցեղասպանության մասին։ Ակչամը Սփյուռքին կոչ արեց կապեր հաստատել Թուրքիայի քաղաքացիական հասարակության հետ, միասին ճեղքելու թուրքական իշխանության դիմադրության փակ շղթան, այնինչ նրա խոսքով անում էր Հրանտ Դինքը։ Հրանտ Դինքի մահից հետո թուրք ժողովուրդը սկսեց հասկանալ, որ ցեղասպանության խնդիրը հայերի եւ թուրքերի միջև չէ։ Կամաց նրանք հասկանում են, որ դա նաեւ մեր թուրքերի խնդիրն է։ Այդ իմաստով ենք ասում, մենք հայ ենք, սա մեծ փոփոխություն է։ Այսօր չկա բավարար արտաքին եւ ներքին ճնշում, որ Թուրքիան ընդունի ցեղասպանությունը։ Քանի դեռ չեն միավորվել ներքին ժողովրդավարության պահանջն ու ցեղասպանությունը ճանաչելու դրսի ճնշումը։ Ամեն մեկին կոչ եմ անում միանալ այդ գործին։ Որքան Սփյուռքը պատրաստ անցալ Թաներ Ակչամի հորդորին եւ հանուն ցեղասպանության ճանաչման օգնել թուրքերին ավելի դեմոկրատ դարձնել իրենց երկիրը, պատասխանն աներկբա չէ, բայց Ակչամը եղել եւ մնում է ամերիկահայ համայնքի համար վստահելի մտավորական, ով իր գործունեությամբ փորձում է կամրջել երկու կողմերը հանուն ժողովրդավարական Թուրքիայի ապաշխարելու հեռանկարի։ Լիլիթ Ցեթրակյան, Օնիկ Գյուլեզյան, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Առաջին ձերբակալությունը դեկտեմբերի 30-ին ջրցաղիկի հետևանքով զինծառայող Հայկ Խաչատրյանի մահվան գործով։ Պաշտպանության նախարարության քննչական ծառայությունը տեղեկացնում է, որ ձերբակալվել է կենտրոնական հոսպիտալի նյարդաբանական բաժանմունքի պետ փոխգնդապետ Մինաս Մկրտչյանը։ Նրան մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 376 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Քրեական գործի նախաքննությունը շարունակում է։ Հիշեցնենք, դիմային նյարդի բորբոքում ձախից ախտորոշմամբ Հայկ Խաչատրյանը դեկտեմբերի 9-ին տեղափոխվել է հոսպիտալ։ Դեկտեմբերի 28-ին նրա մոտ ախտորոշվել է ջրծաղիկ։ Մեկ օր անց զինվորին տեղափոխել են Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց, որտեղ էլ դեկտեմբերի 30-ին նա մահացել է։ Ինֆեկցիոն հիվանդանոցի մասնագետների խոսքով իրենց մոտ տեղափոխվելու պահին ջրծաղիկն արդեն ախտահարել էր հիվանդի ներքին օրգանները, ուղեղը եւ առաջ վերել կյանքի հետ անհամատեղելի փոփոխություններ։ Հայկ Խաչատրյանի նյարդաբանական բաժանմունք ընդունվելուց 2 օր անց դեկտեմբերի 11-ին նույն հիվանդասենյակում բուժվող զինծառայողի մոտ հայտնաբերվել է ջրծաղիկ հիվանդություն եւ նա տեղափոխվել է ինֆեկցիոն հիվանդանոց։ Մի քանի օր անց դեկտեմբերի 24-ին մեկ այլ զինծառայողի մոտ նույնպես հայտնաբերվել է ջրծաղիկ հիվանդություն եւ նա կրկին տեղափոխվել է ինֆեկցիոն հիվանդանոց։ Այսինքն այս ողջ ժամանակահատվածում նյարդաբանական բաժանմունքի պետ փոխգնդապետ Մինաս Մկրտչյանի կողմից չեն ձեռնարկվել համապատասխան միջոցառումներ վարակի տարածումը կանխարգելելու ուղղությամբ։ Ավելին, դեկտեմբերի 28-ին Հայկ Խաչատրյանի մոտ ջրծաղիկ հիվանդություն հայտնաբերելուց հետո վարակաբանության միջոցառումների տեսանկյունից վերջինս շուրջ 23 ժամ թողնվել է անօգնական վիճակում։ Հիշեցնենք, որ օրերս Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հանդիպել էր զոհված զինծառայողի հարազատներին եւ վստահեցրել, որ դեպքի կապակցությամբ ստեղծված բժիշկների անկախ հանձնաժողովի եզրակացության եւ հարուցված քրեական գործի նախաքննության արդյունքում պարզվելու են զինվորի մահվան բոլոր հանգամանքները եւ մեղավորները պարզվելու են օրենքի ողջ խստությամբ։ Տեղեկացնեմ նաեւ վաղը այս եւ ծանր ելքով քրեական այլ գործերի ընթացքի վերաբերյալ մամուլի ասուլիս է ունենալու զինվորական դատախազ Գևորգ Կոստանյանը։ Նոր տեղեկություններ վրաց-ռուսական սահմանի վերին Լարս անցակետից։ Այս պահի դրությամբ մնացել է ընդամենը 3 հայկական բեռնատար։ Մնացած բոլոր տրանսպորտային միջոցները բարեհաջող դուրս են եկել տարածքից, որոնց մեծ մասը վերադարձել է Հայաստան։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում տեղեկացրել է արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Տիգրան Բալայանը։ Հիշեցնեմ, որ եղանակային ծայրահեղված պայմանների պատճառով վերին Լարսում մեքենաների կուտակումներ էր գրանցվել, ինչի արդյունքում շուրջ 300 Հայաստանի քաղաքացիներ հայտնվել էին բավական բարդ կացության առջև։ Իրադրությունը բարեբախտաբար կարգավորվել է։ Այս թեմային մենք դեռ կանդրադառնանք առաջինի կիրակնօրյա ամփոփիչ թողարկմանը։
Հովհաննես Թումանյանի Թբիլիսյան բնակարանի հարցը շարունակում է մնալ օրակարգում։ Հայտարարություն է տարածել Թբիլիսիի հայերի միությունը, կոչանելով փրկել պատմական ժառանգությունը վերջնական կորստից։ Բանն այն է, որ տարիներ առաջ մեծանուն գրողի տան մի հատվածը գնաց վրացի գործարարը որոշել է վաճառել այն, այս անգամ պահանջելով $70,000։ Վաղ Հայաստանի մշակույթի նախարարության պատվիրակությունը կմեկնի Թբիլիսի։ Հայկական կողմը պատրաստում է տեղում քննարկել հարցը եւ գտնել հանգուցալուծում։ Թբիլիսի կմեկնի նաեւ առաջինի նկարանող խումբը։ Հովհաննես Թումանյանի Թբիլիսիի տունը չի վաճառվել, սակայն այդպիսի մտադրություն ունի տան մի հատվածի սեփականատեր վրացի գործարարը։ Հայ գրական մտքի տաճարի վերածված ամենայն հայոց բանաստեղծի տան ճակատագրի շուրջ վերջին զարգացումները լրագրողներին են ներկայացրել մեծ գրողի թորնուհին Իրմա Սաֆրազբեկյանը եւ Լևոն Անանյանը։ Գրողների միության նախագահն ասում է, որ մամուլում հայտնված տեղեկությունը, թե տունը վաճառվել է թուրքական ընկերությանը, չի համապատասխանում իրականությանը։ Նա նշեց, որ տան ճակատագրի հարցով 3 հանդիպում է ունեցել հանրապետության վարչապետի հետ։ Տիգրան Սարգսյանը խոստացել է անպայման հարցին լուծում տալ։ Իրերի դրությանը ծանոթանալու համար հունվարի 19-ին Թբիլիսի կմեկնի Հայաստանի գրողների միության նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Քանի որ Թբիլիսիից ստացվող տեղեկատվությունը շատ հակասական է, հաճախ իրարամերժ, մենք այնտեղ տարբեր աղբյուրներ ունենք եւ անհնար է վերջնական որոշում կայացնել առանց փաստերը ճշգրտելու, իրական վիճակը պատկերացնելու, որոշվեց, որ գրողների միության նախագահի գլխավորությամբ մի փոքրիկ պատվիրակություն մեկնի Թբիլիսի, տեղում հարցերը ճշգրտելու եւ համապատասխան որոշում կայացնելու։ Որոշումը վերաբերելու է Թումանյանի տան վաճառվող հատվածը գնելուն։ 2004-ին սեփականատերը այն վաճառում էր $20,000, տեղեկացնում են գրողի ժառանգն ու գրողների միության նախագահ։ Այսօր սակայն գինը հասել է 70,000-ի։ Նախնական տվյալով տան շուկայական գինն իրոք մոտավորապես այդքան է։ Խոսակցություն եղել է վաճառքի մասին, բայց գործարքը դեռ չի կատարվել։ Այդ տունը գտնվում է դեռ Լիժավայի անունով։ Եվ հիմա հարկավոր է ամեն ինչ անել, որպեսզի այդ գործարքը չկատարվի։ Ամբողջ պատմությունը դա է։ Վրացի ընտանիքին պատկանող բնակարանի հատվածն այժմ նորոգվում է։ Շենքը, որտեղ բնակվել է գրողը, եռահարկ է։ Նա զբաղեցրել է շենքի միայն վերին երրորդ հարկը։ Բնակարանի մի մասում այժմ բնակվում է Թումանյանի ծոռնուհին։ Եթե հայկական կողմն իրականացնի գործարքը եւ գնի վրացիներին պատկանող հատվածը, ապա շինությունը կվերածվի հայականավոր գրողի ու մեծ հայրենասերի տուն-թանգարանի։ Հայկ Հովհաննիսյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Ներհայաստանյան թեմաների մասին։ Ազգային ժողովի նախագահն այսօր հրավիրել է խորհրդակցություն, որին մասնակցել են միջխորհրդարանական պատվիրակությունների ղեկավարները։ Նախագահի աշխատակազմի ղեկավարը Արցախի խորհրդարանի նախագահը։ Ամփոփվել է խորհրդարանական դիվանագիտության աշխատանքը միջազգային կառույցներում։ Քննարկման նպատակն ըստ ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանի խորհրդարանական պատվիրակությունների աշխատանքի արդյունավետության բարձրացումն է, միջազգային հարթակներում պատվիրակությունների փոխգործակցության ամրապնդումը։ Հայաստանեն միջխորհրդարանական պատվիրակությունների աշխատանքային օրակարգի հիմնական թեման Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումն է։ Այդ առումով տարին լարված ու հագեցած էր։ Կարևորը պահպանվեցին այն շերտադրումները, որոնք համահունչ էին Հայաստանի եւ Արցախի պաշտոնական դիրքորոշումներին։ Արձանագրել է Արցախի խորհրդարանի ղեկավարը։ Խորհրդարանական դիվանագիտությունը հանդիսանում է այդ քաղաքականության բաղկացուցիչ մասը, օգտվելով իր այսպես ավելի ազատ, ավելի անկաշկանդ արտահայտվելու հնարավորությունից, բայց միևնույն ժամանակ պետք է խիստ համագործակցություն լինի բոլոր այն հարթակների մեջ, ովքեր զբաղվում են արտաքին քաղաքականությամբ։ Բոլոր մեր խորհրդարանական պատվիրակությունները այսպես թե այնպես առնչվում են Ղարաբաղյան թեմային, որովհետև միջազգային նացիաները ոչ միայն նրա համար, որ մեր ընդդիմախոսները ակտիվ են, այլև որպես չլուծված հակամարտություն եւ այն ընդհանուր նաեւ տարածաշրջանային ընդգրկում, որը վերաբերում է եվրոպական, այդպես ընտանիքին, նաեւ միջազգային չափանիշներին։ Արտախորհրդարանական դեմոկրատական կուսակցությունը մի շարք այլ քաղաքական ուժերի հետ այսօր համատեղ հայտարարություն են տարածել, որով ընտրական օրենսգրքի փոփոխությունների առաջարկներ են անում։ Դեմոկրատական կուսակցության ղեկավարի խոսքով քաղաքական գաղափարական ընտրությունների անցկացման համար անհրաժեշտ է անցնել 100%-անոց համամասնական ընտրակարգի։ Արտախորհրդարանական ուժերը մտահոգիչ են համարում նաև 8 միլիոն ընտրական գրավի հարցը եւ առաջարկում կրճատել այն։ Անցած տարվա ցուցանիշներն են ներկայացրել պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը։
Տարեվերջին ընդունված հարկային բարեփոխումների միջոցով պետեկամուտների կոմիտեն պատրաստվում է ապահովել լրացուցիչ 100 միլիարդ դրամն ու պետբյուջեի ամբողջ եկամտային մասը։ Արմեն Ալավերդյանի տվյալով 3-4 հազար խոշոր հարկվճարողներն ապահովում են պետբյուջեի եկամուտների 80%-ը և հարկային վարչարարություն հենց նրանց էլ ուղղված կլինի, ինչպես նաև կիրականացվի ստուգումներ ռիսկային ընկերություններում, որոնց ցանկը հրապարակված է կոմիտեի պաշտոնական կայքում։ Հարկային մարմինները չեն շրջանցի նաև փոքր ու միջին ձեռնարկությունները։ Այդ ձեռնարկություններն ազատված են ավելացված արժեքի հարկից, միջինը 15-20 միլիոն դրամի շրջանառություն են ցույց տալիս և դրանց մի մասը որոշակի կասկածներ է հարուցում հարկային մասնագետների մոտ։ Լրացուցիչ հարկային եկամուտների մի մասը բաժին կընկնի իհարկե փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչներին, այդտեղ որոշակի ռիսկեր տեսնում ենք այն